Those kinds of threats are completely unacceptable. Այդ օրինակ սպառնալիքները բացարձակապես անընդունելի են եւ չեն համապատասխանում խնդիրը խաղաղ կարգավորելու Ադրբեջանի հանձնարարություններին։ Այսօր այս մասին ՆԱՏՕ-ի տեղեկատվական կենտրոնում կայացած մամլոասուլիսին հայտարարեց Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Մարի Յովանովիչը, արձագանքելով Ադրբեջանի քաղաքացիական ավիացիայի պետվարչության ղեկավարի այն հայտարարությունը, թե Ադրբեջանը կհարվածի Ղարաբաղ ուղևորվող օթանավերին, եթե Ղարաբաղի իշխանությունները վերաբացեն Ստեփանակերտի օթանավակայանը։ Մարի Յովանովիչը նաև նշեց, թե կիսում է այս կապակցությամբ Բաքվում ԱՄՆ դեսպան Բրայզայի քիչ ավելի վաղ հնչեցրած մտահոգությունները։ Ambassador Braza has already responded. Միացյալ Նահանգների դեսպանն անդրադարձավ նաև Հայաստանի ներքաղաքական խնդիրներին, մասնավորապես պատասխանելու հարցին, թե համաձայն է արդյոք գնահատականներին, որ իշխանությունների ու ընդդիմադիր ՀԱԿ-ի միջև կառուցողական երկխոսություն է սկսվել եւ ԱՄՆ կնպաստի արդյոք նման միտումներին։ Տիկին Յովանովիչը պատասխանեց. That's something I think for Armenians to work out among themselves. Կարծում եմ քաղաքական տարբեր ուժերի կուսակցությունների եւ խմբավորումների միջև շփումներն ու հարաբերությունները բացառապես հայաստանցիների որոշելի հարցերն են։ Չեմ կարծում, թե Միացյալ Նահանգները դրանցում ինչ-որ դերակատարություն կարող են ունենալ։ Clearly we follow it closely. Միացյալ Նահանգները հետևում են ներքաղաքական գործընթացներին եւ միայն ողջունում են դրանցում լարվածության նվազումը։ Ինչ վերաբերում է մարտի 1-ին դեպքերի հետևանքով ցայժմ անազատության մեջ գտնվողներին, ապա դեսպանը շեշտեց, որ Միացյալ Նահանգների դիրքորոշումն այդ հարցում չի փոխվել։ Մենք ողջունում ենք ինչպես համաներումը, այնպես էլ այն, որ նոր բանտարկյալներ են ազատ արձակվել։ Ներառյալ անցած շաբաթ երկու ազատ արձակվածները, եւ մենք խրախուսում ենք այս գործընթացի շարունակումը, ասաց դեսպան Յովանովիչը։